Ապրիլյան քառօրյա պատերազմից հետո Հայաստանը մարդու իրավունքների եվրոպական դատարան է ներկայացրել 359 բողոք, այս պահի դրությամբ մոտ 2 տասնյակ գործ արդեն կոմունիկացվել է։ Անկեղծ ասած մեր համար անսպասելի էր, բայց ինքներդ հասկանում եք, եվրոպական դատարանը հասկացա, որ Եվրոպայի խորհրդի տարածքում նույնիսկ թեև զինված բախում է, բայց գլուխ կտրելը դա արտառոց երևույթ է, Եվրոպայի խորհուրդը չի կարող թույլ տալ, որ իր տարածքում նման դեպքեր տեղ ունենան։ Իրավապաշտպանները ապացուցված են համարում այն փաստը, որ Ադրբեջանը հատուկ պլանավորել էր ապրիլի 2-ին Մարտունու դպրոցի ուղղությամբ ռմբակոծությունը, սպասում են միեդի արձագանքին։ Նկարահանել ենք այն բոլոր փաստագրական, այսպես ասած, ապացուցողական այն բոլոր դրվագները, որոնք խոսում են նրա մասին, որ Ադրբեջանը նախապես ուսումնասիրելով ժամը, տեղանքը եւ ինչպես արդեն ասվեց, ուղղակիորեն հնարավորինս մեծ վնաս հասցնելու նպատակով հարձակում այդպես ռմբակոծել է եւ դպրոցը։ Տեղի ունեցած իրադարձությունները ըստ մասնագետների խախտել են տեղի բնակչության բոլոր իրավունքները, որոնք չպետք է անպատիժ մնան։ Բնակիչը իր նամակում մեզ գրում է, ասում է մենք արդեն վաղուց է որ քնելուց մեր անձնագրերը, երեխաների ծննդյան վկայականները դնում ենք փոքրիկ պայուսակների մեջ եւ դրանք կախում ենք բռնակից դրան։ Պատկերացնում եք այդ մարդկանց վիճակը։ Այսինքն ամեն օր սպասում են ռմբակոծության, որպեսզի կարողանան դուրս գալ եւ վերցնել իրենց առաջ իրերը եւ նետվեն դուրս։ Ադրբեջանը գնում է ցանկացած քայլի, ըստ Լարիսա Ալավերդյանի, Ադրբեջանը պարիտետային իրավիճակ ստեղծելու համար կազմակերպում է բարբարոսական քայլեր իր բնակչության դեմ։ Ես համոզված եմ, ոչ թե կասկածում եմ, այլ համոզված եմ, որ վերջին միջադեպը, երբ որ Ադրբեջանը կներեք էլի թիրախավորված ստացել է 2 զոհ, երեխա եւ տատիկ, դա ուղղակի արվում է այդ պարիտետային վիճակ ստեղծելու համար։ Արցախի մարդու իրավունքների պաշտպանը նույնպես ակտիվ աշխատանքներ է կատարել ապրիլյան պատերազմից հետո, փաստահավաքման աշխատանքները մեծ ազդեցություն են ունեցել միջազգային հանրության արձագանքի վրա։ Մի քանի զեկույցներում, միջազգային զեկույցներում մեր կողմից հրապարակված զեկույցներին եղան հղումներ։ Շատերը դա համարում են աննախադեպ, որտեղ չճանաչված պետության կողմից հրապարակված փաստաթղթերը այդքան մեծ հղումներ, նման նախադեպեր գուցեև կար, ես տեղյակ չեմ։ Չնայած միջազգային հանրության հետաքրքրվածությանն ու ակտիվությանը հայկական կողմը ցավում է, որ չեն հնչում հասցեական մեղադրանքներ, միայն դրանք ըստ մասնագետների կարող են զսպել ագրեսոր կողմի գործողությունները։